Կցանկանայի նշել, որ շատ հաճախ մարդիկ բավարար պատկերացումներ չունեն անատոմիայի և ֆիզիոլոգիայի մասին ու լինում են դեպքեր, երբ նորմալ անատոմիական, ֆիզիոլոգիական գոյացությունները կամ առաջիշտ գոյացություն բառը մի քիչ ճիշտ չի, նորմալ անատոմիական երևույթները դիտարկվում են որպես պաթոլոգիկ կամ հիվանդակին ինչ-որ խնդիրներ։ Հաճախ հանդիպել եմ ես իմ պրակտիկայի ընթացքում պացիենտների, որոնց անհանգստացնում է ճարպագեղձերն ու քրտնագեղձերը, որոնք կան առնանդամի գլխիկի հատվածում, մանր, սպիտակավուն, մաշկից մի փոքր բարձրացած երևույթներ են դրանք, որոնց ֆիզիոլոգիական նպատակն է խոնավ պահել առնանդամի գլխիկի մաշկը, որպեսզի այն չչորանա։ Կան մարդիկ, ում մոտ այս երևույթները մի քիչ ավելի արտահայտված են լինում, այդ խոսքը վերաբերում է ճարպագեղձներու քրտնագեղձերին, դրանք հիմնականում են մարդիկ են, ովքեր ում մոտ կարող է լինել այս կամ այն տիպի առողջական խնդիրը, կաշվիտակ գլխիկի հատվածում, որից քրտնագեղձերն ու ճարպագեղձները առավել աշխատանքը ավելի ձանրաբեռնված է լինում և դրանք դառնում են ավելի արտահայտված, և մյուս պատճառը հիգենայի ձևերի հետ է հիմնականում կապված։ Օճառով, շամպույնով կամ այլ հիգենիկ միջոցներով արված գեր ագրեսիվ լվացումների հետևանքով առնանդամի գլխիկի վրայից բացի այն ինչ որ պետք է մաքրվեր լվացումների արդյունքում, բացի դրանից նաև նորմալ միկրոֆլորան է մաքրվում, իսկ եթե նորմալ միկրոֆլորան մաքրվում է, մաշկը կարծես մի փոքր չորանում է, դրանից քրտնագեղձերի ու ճարպագեղձերի աշխատանքը դառնում է էլ ավելի արտահայտված, որի պատճառով նաև իրենք տեսքային առումով ավելի արտահայտված են դառնում։ Իսկ եթե այնուամենայնիվ դրանք նորմալ անատոմիական երևույթներ չեն, պետք է հետազոտություններ անցկացնել մարդու պապիլոմա վիրուսի հետ կապված, որովհետև բավականին հաճախ է հանդիպում մարդու պապիլոմա վիրուսը, որը սեռական օրգանի գլխիկի հատվածում առաջացնում է պապիլոմանման գործունեության երևույթներ, որոնք շատ հաճախ կարող են ունենալ նաև աղետալի հետևանքներ։ Քանզի պապիլոմա վիրուսի երկու տեսակ ունենք մենք բժշկության մեջ՝ բարվորակ և չարվորակ, այդ իսկ պատճառով